Ինչ սիրուն ստացվեց, Մար։ Սիրունա, չէ՞։ Հա, շատ։ Լսի կինը ինչքան խնամքի կարիք ունի, որ ամբողջ օրը անցկացնեն գեղեցկության սրահում, էլի միևնույնն է, քիչ է։ Մեր թուլությունն է սա, ու խնամում ենք մատներ, մազեր, մաշկ, մնացածը չթվարկեմ։ Բայց 1 ժամ չենք տրամադրի մեր առողջությանը, հիվանդանոց գնալուն, հետազոտվելուն։ Համամիտ եմ, հաս, բան հիշեցի, լսի ասացիր, երեք հարևանուս հետ սուրճ էի խմում, ասում է կրծքից մեջ կոշտուկներ եմ նկատում, իրան որ թողնես երբեք չի գնա բժշկի, քեզ է ուզում հարցնել, որտեղ կարելի է տանել։ Այդ թեմայով Մայր, միայն հայ-ամերիկյան առողջության կենտրոն կարելի է գնալ, որովհետև դա իրենց առաքելությունն է, ժամանակին վաղ փուլում հայտնաբերել եւ կանխարգելել նմանատիպ խնդիրները։ Շատ լավ, հաս, երբ գնանք, երբ ունես ժամանակ։ Մար, սա այն խնդիրն է, որ պետք չէ հետաձգել։ Հենց հիմա էլ կարող են գնալ։ Դե ուրեմն դուրս գանք։ Հաշ չեմ հավատում, որ ամեն ինչ այսքան արագ կազմակերպեցինք։ Հետաձգելն անհնար էր, ճիշտ չեմ, Քրիստին։ Ճիշտ է, երեխեք ձեր պատճառով չէ, ես вообще չէի գա, ուղղակի շատ եմ վախենում այդ ամեն ինչից։ Ես քո հոգեվիճակը շատ լավ հասկանում եմ։ Վախերդ մի կողմ դիր, այստեղ դու վստահելի ձեռքերում ես։ Հիմա կգնանք, կհամոզվես։ Հույսով գնանք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես մոտենանք ռադիոլոգիայի բաժանում։ Առաջանում եք ուղիղ, այնուհետև ձախ կողմում ռադիոլոգիայի բաժանում։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, կարելի է։ Իհարկե, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բժիշկ ջան, մեր հիվանդն է, խնդիր ունի կրծքագեղձի, բերել ենք ձեզ մոտ հետազոտության։ Շատ լավ, ձեր անունը։ Քրիստին։ Համեցեք նստեք։ Ինչ կանգատներ կան կրծքերից։ Դոկտոր, ես զգում եմ այս կրծքից մեջ կոշտուկներ եմ զգում, ասա մի հատ կամ հետազոտության համար, որ միամիտել եմ, որ խնդիր։ Որքան ժամանակ է որ զգում եք այդ կոշտուկները։ Մի 2 ամիս կլինի։ Շատ լավ, պատկեք, սկսենք հետազոտությունը։ Մի փոքր ցած, մի քիչ ներքև պատկեք։ Ձեռքերը գլխի հետևում։ Կրծքով կերակրել եք։ Ոչ, ամսից չի։ Շատ լավ։ Պտուկներից արտադրություն կան։ Ոչ։ Ընտանիքում կրծքի հիվանդություններ, մայր, մորաքույր, տատիկ։ Ոչ։ Կոշտուկները, որ շոշափել եք, ցավոտ են։ Այո։ Կրծքերը հիմնականում դաշտանային ցիկլից առաջ լցվում են, ցավում են։ Մի քիչ ցավում են, այո։ Ձախ կրծքագեղձում ունեք փոքրիկ գոյացություն, որը իհարկե վտանգավոր չէ, բայց իրենով պետք է մի փոքր զբաղվենք, որպեսզի հասկանանք իր բնույթը եւ հասկանանք ինքը ինչ տեսակի գոյացություն է։ Հետագայում մենք կազմակերպենք կրծքաբանների հետ խորհրդատվություն, իրենց հետ կխոսենք, լսենք իրենց կարծիքը։ Կարծում եմ միգուցե անհրաժեշտ լինի վիրահատական միջամտություն այս փոքրիկ գոյացությունից ազատվելու համար։ Բժշկ ջան, այսքան շատ բարդ չի վիճակը հասկանալ, թե։ Ոչ, վտանգավոր ոչ մի բան չունենք, բայց ուշադրության արժանի փոփոխություններ կան։ Կա գոյացություն, որի բնույթը պետք է պարզենք։ Նշեցիք ժառանգականությունը, հա? Այո։ Դրան մեծ գործոն է ժառանգականությունը այս հիվանդությունների դեպքում։ Կրծքագեղձի քաղցկեղի դեպքում ժառանգական ֆակտորը մեծ է, հատկապես մայրական կողմից։ Ես ցանկանում եմ հետազոտել նաև ձեր վահանաձև գեղձը։ Բժշկ ջան, ինչու է ստուգվում վահանաձև գեղձը, եթե խնդիրը կրծքագեղձի մեջ է։ Կուրծքը, քանի որ ինքը իրենով հորմոն կախյալ օրգան է, այդ իսկ պատճառով կրծքագեղձի հետազոտության ժամանակ ցանկալի է հետազոտել միաժամանակ նաև վահանաձև գեղձը։
Երբեմն Վահանաձև գեղձում խնդիրներ են լինում, բայց կինը ոչ մի գանգատ չի ունենում, ինչպես նաև այս դեպքում մեր Քրիստինը Վահանաձև գեղձում ունի փոքրիկ հանգույց, իհարկե այս հանգույցը վտանգավոր չէ, բայց լավ կլինի մի հատ էնդոկրինոլոգների հետ խորհրդակցեք հետագա անելիքները որոշելու համար։ Միգուցե որոշակի հորմոնալ փոփոխություններ ունենաք, որոնք որ հետագայում կանդրադառնան նաև կրծքագեղձի վրա։ Իսկ Վահանաձև գեղձի լուրջ խնդիրների դեպքում ձեզ մոտ ինչ հետազոտություններ են անցնում այցելուները։ Մեր մոտ կատարվում է Վահանաձև գեղձի սոնոգրաֆիկ հետազոտություն, որից հետո եթե հայտնաբերվում է հանգույց, որը ուշադրության արժանի է, կատարվում է բարակասեղային ասպիրացիա, այսինքն բջիջներ ենք վերցնում հանգույցից իր բնույթը պարզելու համար։ Եթե հետագայում բարակասեղային ասպիրացիայով պարզվում է, որ հանգույցը անհանգիստ հանգույց է եւ իր մեջ վտանգ է ներկայացնում, մեր արդեն վիրահատող բժիշկները, վիրաբույժները վիրահատում են այդ հատվածը։ Քննարկվում է վիրաբույժների հետ եւ որոշվում է հետագա անելիքները։ Շատ շնորհակալ ենք բժիշկ։ Խնդրեմ առողջ եղեք։ Լավ մնացեք։ Դուք եւս։ Արի Ստեսյուն ձեզ։ Լավ է, չէ՞ որ թիմային են աշխատում, հաց նկատեցիր։ Հա, շատ լավ է, բժիշկներով հավաքվում են, քննարկում են, հետագան որոշում են ինչ պետք է անեն եւ շատ ուրախացրեց այն փաստը, որ Վահանաձև գեղձի քաղցկեղը ոչ բոլոր դեպքերում է ագրեսիվ դրսևորվում եւ կառավարելի է բժիշկների կողմից։ Բոլոր տեսակի քաղցկեղներն են կառավարելի, եթե հիվանդությունը ճիշտ ժամանակին բացահայտվի։ Այս հիվանդության շղթան է շատ հետաքրքիր։ Վահանաձև գեղձ, կրծքագեղձ, գինեկոլոգիա։ Լավ ես, Քրիստին ջան։ Հա, օքեյ։ Կարևորը քեզ լավ ես զգում, չես Այո։ վախենում, չէ՞ էլ։ Չէ, Վերջացավ։ Դե լավ է, շատ լավ է։ Դե աղջիկներ, ես տնօրենին մի քանի հարցեր ունեմ ուղղելու։ Մենք էլ գնանք կրծքաբանի մոտ, Քրիստին։ Okay, Լավ? գնանք։ Կհանդիպենք։ Բարև ձեզ Տիկին Հակոբյան, ես ձեզ մի քանի հարց ունեմ։ Ձեր կենտրոնը տարբերվում է Հայաստանում գործող բոլոր բուժհաստատություններից։ Մի փոքր ներկայացրեք կենտրոնը, ծավալած գործունեությունը եւ գրանցած արդյունքները։ Բարև ձեզ, բարով եք եկել մեր կենտրոն, շատ շնորհակալ եմ, որ մեզ հիշել եք։ Կենտրոնը գործում է Հայաստանում արդեն 24 տարի է։ Ամենասկզբում ընդհանրապես մեր հասարակությունը տեղյակ չէր ինչ է իրենից ներկայացնում մամոգրաֆիան եւ ինչքան մեծ է իր կարեւորությունը կնոջ առողջությունը կազմակերպելու խնդրում, բայց հետագայում մեր ծավալած լուսաբանվող եւ կարեւոր աշխատանքի արդյունքում մեր հասարակությունը ավելի տեղեկացված է դարձել, ավելի ուշադիր իր առողջության հանդեպ, իհարկե դա ոչ միայն մեր կենտրոնի գործունեության արդյունքում է, այլ ընդհանրապես մեր կյանքի պայմանների փոխվելու, համացանցի ներկայության, մարդկանց ավելի գիտակից եւ ավելի ուշադիր դառնալու իր առողջության հանդեպ։ Նախկինում մենք բժշկի գնալու մշակույթ չունեինք եւ վախենում էինք բժիշկներից, սարսափում էինք լսվող ախտորոշումից։ Հիմա բարեբախտաբար, մանավանդ այս նոր սերունդը, որ աճում է, շատ ավելի ուշադիր եւ շատ ավելի բծախնդիր է իր առողջության հարցերում եւ դա ինձ շատ ուրախացնում է։ Դրա մասին վկայում է այն փաստը, որ մեր ընդունարանում շատ հաճախ տեսնում եմ երիտասարդ զույգեր, մանավանդ երբ իրենց ամուսինները ուղեկցում են իրենց, դա ինձ շատ ուրախացնում է։ Իմ սերունդի կանայք շատ ավելի պահպանողական եւ վախկոտ են այս հարցում։ Բայց կենտրոնը կարողացավ հասնել նրան, որ մարդիկ հասկացան եւ գիտակցեցին, որ տարեկան մեկ անգամ հետազոտվելու արդյունքում կարող են փրկվել կյանքեր եւ որ լավանալ կյանքի որակ։ Սկզբում ունեինք ընդամենը 2 բաժանմունք՝ մամոգրաֆիկ եւ գինեկոլոգիական։ Այս բաժանմունքները այցելող կանանց թիվը շատ փոքր էր, բայց հետագայում երբ իրենք իրար մեջ սկսեցին պատմել, նկարագրել, ինչքան հետաքրքիր հետազոտության տեսակ են իրենք անցնում եւ ինչքան ինֆորմատիվ ու կարեւոր է դառնում դա իրենց կյանքի հետագա որակի համար, սկսեցին շատ ավելի շատանալ մեր այցելուների թիվը։ Հիմա արդեն մենք մեծ կենտրոն ենք դարձել հետազոտական եւ ոչ միայն նաեւ բուժական խնդիրներ ենք լուծում։ Ունենք 13 բաժանմունք, որոնք աշխատում են շատ համագործակցված, շատ իրար նկատմամբ հարգանքի եւ բարեկամական պետք է ասեմ մթնոլորտում, որի արդյունքում շահում է այցելուն։ Այսինքն մարդը ով մտնում է մեր կենտրոն, ստանում է իր բոլոր հարցերի պատասխանները։
Ես շատ կուզենամ, որ մենք միայն դրական պատասխաններ ունենանք, բայց ցավոք մենք վիճակագրությունը ցույց է տալիս, որ ամեն 16-րդ, 15-րդ կինը ունենում է կրծքագեղձի քաղցկեղ։ Եվ այս հետազոտությունների արդյունքում 708,000-ին մոտ թիվ է կազմում մեր հետազոտությունները։ Ես ասում եմ մեր կենտրոնի թվերը, որի մեջ 15,000-ը ունեցել է կրծքագեղձի քաղցկեղ։ Սակայն միգուցե անհասկանալի թվա, բայց բարեբախտաբար այս 15,000-ի մեջ 12,700-ի մոտ հայտնաբերել են քաղցկեղը չշոշափվող, նոր զարգացող փուլում։ Այսինքն այս թվի մեջ մտնող կանայք բոլորը ապրում են, ապրելու են շատ երկար եւ հուսով եմ, որ կրծքագեղձի քաղցկեղը իրենց մոտ չի կրկնվելու։ Եթե հայտնաբերվում է քաղցկեղը շատ վաղ փուլում, փոքր վիրահատական միջամտության արդյունքում մարդը ձերբազատվում է այս խնդրից եւ չի ստանում քիմիոթերապիա, չի ենթարկվում ճառագայթային բուժման, չի ծախսում մեծ փողեր դեղորայքների ձեռքբերման համար, այսինքն ինքը միայն ընդամենը մի փոքր վիրահատական միջամտությունից հետո ապրում է իր կյանքով։ Հիվանդությունը մենք կարող ենք հայտնաբերել ձևավորման շատ վաղ փուլում, նույնիսկ բրինձի հատիկի մեծության։ Այդ ժամանակ արդեն բոլոր հարցերը լուծում են իմ նշած ձևով։ Իսկ եթե մարդը վախենում է գնալ բժշկի, հետաձգում է իր այցը, կամ մոռանում է ընդհանրապես դրա մասին, կամ շատ կանանց մոտ ես լսում եմ, ավելի լավ է ոչինչ չիմանամ այդ արտահայտությունը։ Իսկ ձեր աշխատանքը շատ բարդ է, հա, շփում է նմանատիպ հիվանդների հետ, լարված են լինում կամ լսում եք դիագնոզը, որպես կին կվերապրեք, ինչն է ձեզ ստիպում առաջ գնալ, ուժեղ լինել։ Երբ նոր էի եկել այս կենտրոնում աշխատելու, բոլորը գիտեն, որ ես բժիշկ չեմ եւ իմ համար շատ դժվար էր այս աշխատանքը կատարելը։ Ուղղակի ժամանակի ընթացքում ես սովորեցի նաեւ այդ ցավոք սրտի տխուր լուրը լսելուն եւ դրան դիմակայելուն, որովհետեւ եթե դու ամեն անգամ այդ մարդկանց հետ ուզես թե չուզես պետք է շփվես, որովհետեւ դա իմ աշխատանքն է եւ շատ հաճախ եմ լսում, երբ մարդիկ վստահում են իրենց բժշկին, հոգեբանական խնդիրներ են իրար հետ քննարկում եւ այլն, երբեմն ես եւս մասնակցում եմ այդ զրույցներին, հավատացեք, որ շատ ծանր էր ինձ համար, շատ դժվար էր, ես պարտավոր էի այդ լուրը, այդ վիճակը թողնել կենտրոնում եւ գնալ տուն, որտեվ ես ունեմ իմ ընտանիքի, իմ երեխաները, իմ թոռնիկները, որոնք չպետք է մասը կազմեն այս ամենի, բայց նաև գիտեմ, որ այս երիտասարդ կինը, ով այդ խնդիրը ունի, անպայման ապրելու է։ Այդ հավատը, որ ինքը բուժվելու է, ապրելու է եւ մենք կարողանում ենք մեր գործուն ազդեցություն ունենալ այդ հարցում, թույլ տվեք անհամեստություն անել, բայց փրկել նրա կյանքը, այդ խոսքերը ասել, դա ինձ ուժ է տալիս եւ ես ավելի ինձ ոգեվորված եմ զգում, որ մենք կարողանում ենք մարդկանց կյանքերում նման բեկում մտցնել, իրենք գալիս են հուսահատված, իրենք գալիս են շատ վախեցած, սարսափած, պետք թույլ տվեք ասել, բայց մենք կարողանում ենք նրա մեջ այնքան սեր գտնել այդ սերը կյանքի նկատմամբ եւ դա ծաղկեցնել, իրեն ոգևորել, մեզ շատ օգնում են իրենց ընտանիքի անդամները։ Բարեբախտաբար Հայաստանում պահպանվել է այդ ընտանիքի ինստիտուտը, մենք կարողանում ենք իրար պահել, իրար բռնել, կլինի դա հոգեպես, կլինի դա ֆիզիկապես, կլինի դա ֆինանսապես։ Ես ամեն օր Աստծուն փառք եմ տալիս, որ կան տղամարդիկ, ամուսիններ, ովքեր իրենց կանանց այդքան շատ են սիրում, ովքեր օգնում են իրենց կանանց հաղթահարելու այս հիվանդությունը, որովհետև այս հիվանդության հաղթահարման ընթացքում, այս գործընթացում ամենակարևորը կնոջ տրամադրվածությունն է։ Եթե ինքը որոշել է, որ հաղթելու է այս հիվանդությանը, ինքը հաղթում է։ Հայկինը շատ ուժեղ է եւ համոզված եմ նմանատիպ խնդիրների դեպքում անպայման ուժ կգտնի եւ կգա կստուգվի եւ կհաղթահարի։ Եվ այս բանին ձեզ ուզում եմ Տիկին Խաչանուշ բոլոր կանանց հետաքրքրող հարցը տալ։ Հիմա դարաշրջանն այնպիսին է, որ մազահեռացման այդ պրոցեդուրան են անցնում եւ այդ ապարատները որքանով կարող են նպաստել քաղցկեղի առաջացմանը, դա միֆ է թե իրականություն։ Համենայն դեպս մինչև հիմա բժշկագիտությունը չունի նման տեղեկատվություն, որ լազերային էպիլյացիայից ենթադրենք մարդը ունենում է նման
հիվանդություն։ Եթե բժշկագիտությունը կարողանար իմանալ որտեղից է առաջանում քաղցկեղը, ապա անպայման կունենար նաև իր բուժման մեթոդները։ Ցավոք սրտի քաղցկեղի առաջացման գործում մի շարք գործոններ կան, որոնք ազդում են մարդու վրա։ Իհարկե առաջինը դա գենետիկ գործոնն է նշվում, երկրորդ տեղում գտնվում են ստրեսները, որոնք շատ ավելի ավերիչ եւ վտանգավոր ազդեցություն են ունենում մեր օրգանիզմի վրա, քան ենթադրենք լազերային էպիլեպսիան։ Ձեզ հայ կանայք գիտեն որպես ուժեղ կին, որովհետև լսում են հեռուստացույցից ձեր հորդորները, ձեր խոսքերը։ Հիմա մի փոքր խորհուրդ հայ կնոջը։ Շատ շնորհակալ եմ, ես բոլորովին էլ ուժեղ չեմ։ Ես էլ սովորական մի հայ կին եմ, ով ունի իր վախերը, իր մտքերը։ Ճիշտն ասած, ես էլ մամոգրաֆիայի եթե պետք է գնամ, իսկ դա օգոստոս ամիսն է, ես նշել եմ այդ ամիսը եւ իմ ամբողջ կյանքում արդեն 24 տարի է խելոք գնում եմ այդ հետազոտությանը, բայց հուլիս ամսից սկսած ես ինձ համոզում եմ, որ պետք է գնամ հետազոտվելու։ Դա իսկապես այդպես է, ես հասկանում եմ կանանց, ովքեր վախ ունեն իրենց մեջ այդ հետազոտության տեսակի նկատմամբ, ասեմ, որ տղամարդիկ ցավոք եւս հիվանդանում են կրծքի քաղցկեղով եւ իրենք եւս պետք է ուշադիր լինեն եւ եթե ինչ որ գոյացություն, ինչ որ կոշտուկ են շոշափում իրենց կրծքում, ապա անհարմար չզգան դրա մասին բարձրաձայնելուց, անպայման անցնեն գործիքային զննություն, որովհետեւ այս մեր 24 տարիների ընթացքում ցավոք 75 դեպք ունենք տղամարդկանց, ովքեր հիվանդացել են կրծքի քաղցկեղով եւ մտածել են, որ ոչինչ, երևի թե ինչ որ մի բան է, որը անցնելու է եւ դիմել են մեզ բավականին ուշ։ Իսկ կանանց ես ուղղակի շատ ուզում եմ խնդրել, որպեսզի իրենք ավելի ուշադիր լինեն իրենց առողջության հանդեպ, հասկանան, որ առանց իրենց ընտանիքները թույլ տվեք ասել ոչինչ են, որտեղ եթե մաման չկա, իսկապես որփանում ես։ Տարին մեկ անգամ ընդամենը մի գինեկոլոգիական զննություն, որով մենք կարողանում ենք հայտնաբերել արգանդի պարանոցի վրա, եթե արկա են ատիպիկ բջիջները, եւ մի հատ կրծքագեղձի հետազոտություն, որն էլ կատարվում է զուգահեռ վահանաձև գեղձի հետ, այս 3 կարևոր թիրախորգանները ստուգելով մենք բացառում ենք հիվանդությունները, հանգիստ 1 տարի ապրում ենք, հավատացեք, որ մեր կենտրոնի պատերից դուրս եկող ցանկացած կին անպայման նշում է, որ այնքան հանգիստ են գնում ձեր մոտից, որովհետև գիտենք, որ մի տարի հաստատ առողջ ենք ապրելու։ Իսկ մտնելուց բնականաբար լարված են լինում, գրգռված են լինում, մենք դա հասկանում ենք, դրա համար մենք իրեն շատ ջերմ ենք ընդունում եւ ստեղծել ենք պայմաններ, որտեղ մարդը իրեն հիվանդանոցում չի զգում, ինչպես դուք հաղորդման սկզբում նշեցիք, որ մենք մի տեսակ ուրիշ ձևի ենք, ուրիշ պայմաններ ունենք, դա մեր առաջին միտքն է եղել, ստեղծել պայմաններ, որտեղ մարդը իրեն հիվանդանոցում չի զգա, մինչեւ անգամ այդ հիվանդանոցի հոտը պետք է չզգա։ Եվ մեր մոտ ստացվել է դա, ես ուրախ եմ դրա համար, որովհետև մարդիկ իրենց ավելի հանգիստ եւ ազատ են զգում այս պայմաններում։ Կարծում եմ, որ բազմիցս լսել են իմ խոսքը, իմ խնդրանքը, որպեսզի ավելի ուշադիր լինեն իրենց հանդեպ։ Մեկ անգամ եւս խնդրում եմ ձեզ, եղեք ավելի ուշադիր, ձեր իսկ երեխաների, ամուսինների եւ մեր համար, ինչու ոչ, որտեղ մենք ամեն մեր դրած դրական ախտորոշման հետ շատ ուրախանում ենք։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար եւ շատ ուրախ ենք, որ Հայաստանում ունենք նմանատիպ կենտրոն։ Ես շնորհակալ եմ ձեզ։ Բեժջան հետազոտությունները ինչ բարձվեց, ինչ կարող եք ասել։ Մենք բավականին ժամանակ արդեն քննարկում ենք հետազոտությունների արդյունքները հետազոտող բժշկի, ռադիոլոգի հետ, նաև բջջաբանի հետ խորհրդակցեցինք հետազոտության արդյունքներով այստեղ ունենք իհարկե բարակ փոփոխություններ, բայց ձեր պարագայում բարակ փոփոխությունները այնպիսի կարգավիճակում են, որ ենթակա է վիրահատական բուժման, որպեսզի ինքը հետագայում չդառնա ավելի լուրջ խնդիր։ Մենք իհարկե անհանգստանում ենք շատ ավելի շատ քաղցկեղից։ Պետք է ասեմ, որ այսպիսի բարվոկավարտ վիրահատական եղանակով հարցի արմատական լուծում ստանում ենք այն պատճառով, որ դուք դիմել եք ավելի շուտ, վաղ դիմում եք արել եւ հիվանդությունը չի հասցրել բարդանալ։ Եթե ձեզ անհրաժեշտ է, բժշկական տերմինով կարող եմ ասել, որ դա նախաուռուցքային ֆիլոիդ փոփոխությունների մակարդակով process է կրծքագեղձում, որի բուժումը ամբողջ աշխարհում վիրահատականն է, այսինքն հեռացում է բարակ փոփոխված հանգույցը եւ հարցը դրանով վերջանում է։
Փաստորեն մենք ճիշտ ժամանակին ենք այցելել, Այո, կարելի ասել, որ ճիշտ ժամանակին կամ ժամանակ առ ժամանակ այցելությունը տալիս է իր դրական արդյունք։ Իսկ ընդհանրապես կրծքագեղձի քաղցկեղը ինչից է առաջանում, բժիշկ ջան։ Ну իհարկե մեր պարագայում մենք գործ չունենք կրծքագեղձի քաղցկեղի հետ, բայց այս տվյալ այցելուի պարագայում Քրիստինայի, բայց ընդհանրապես քաղցկեղի առաջացման, կրծքագեղձի քաղցկեղի առաջացման պատճառները բազմաթիվ են, սկսված գենետիկ նախատրամադրվածությունից, նախաքաղցկեղային, քրոնիկական, բորբոքային չբուժվող հիվանդություններից, կոնկրետ այս պարագայում օրինակ ֆիլոիդ ուռուցքը ժամանակի ընթացքում եթե չբուժվի հնարավոր է վերափոխվի քաղցկեղային process-ի։ Այսինքն դա բազմապատճառային հիվանդություն է, որի մեջ մտնում են հորմոնալ շեղումները, օրգանիզմի որոշակի հիվանդությունները, որոնց մեջ մտնում է վահանաձև գեղձի ֆունկցիայի անկումը, հիպոթիրեոզը, զվարանների բորբոքային process-ների, կրծքի մեջ քրոնիկական բորբոքային չբուժվող process-ները, նախաքաղցկեղային հիվանդությունները, որոնք ժամանակի ընթացքում կարող են բերել քաղցկեղի առաջացման։ Ուզում եմ հասկանալ, այսքան անխուսափելի է, այսքան յուրաքանչյուր կին կարող է հիվանդանալ։ Այո, ոչ ոք ապահովագրված չէ ուղղակի, անխուսափելին տեղին չի, բայց ապահովագրված չէ ոչ ոք եւ հիվանդության հետ պայքարի ամենաճիշտ մեթոդը համարվում է ժամանակ առ ժամանակ, տարին 1 անգամ կամ տարին 2 անգամ կամ 2 տարին 1 անգամ, կախված տարիքից, արկա հիվանդությունից եւ ուղեկցող հիվանդություններից ժամանակ առ ժամանակ դիմել բժշկին, անցնել բժշկի նշած հետազոտությունները, որպեսզի եթե Աստված միարարցե կա խնդիր, ապա դա ժամանակին հայտնաբերվի եւ կանխվի։ Դա ամենաճիշտ եւ ապահով եղանակն է։ Շնորհակալ ենք բժիշկ ջան, շատ շնորհակալ։ Բարոյություն ձեզ։ Աս վերջացրեցի։ Աղջիկներ, ես վերջացրեցի, ամեն ինչ շատ լավ անցավ, Տիկին Խաչանուշը շատ հետաքրքիր զրուցակից էր եւ մեզ շատ ինֆորմացիա տվեց։ Դուք ինչ հարեցիք։ Մեզ վիրահատություն են նշանակել, տխրեցինք, խառնվեցինք իրար, բայց բժիշկն ասեց այդքան էլ լուրջ բան չկա, մի վախեցեք։ Դուք մի խառնվեք իրար, մի տխրեք, մենք պետքա Կրիստինին բարձր տրամադրությամբ ուղեկցենք վիրահատության եւ դրական էներգիայով։ Ժպիտով, չէ, Քրիստին։ Անպայման։ Պետք է ճանապարհենք վիրահատության։ Չվախենաս, հանկարծ։ Քրիստին ջան, չվախենաս, քեզ առողջ բերել ենք, առողջ էլ տանելու ենք, լսեցի՞ր։ Աստված քեզ։ Լավ կլինի։ Սպասենք։ Հաս հիմա ինչքան կանայք կան չէ ովքեր ունեն այս խնդիրը գուցե, բայց քանի որ չեն գալիս դոգման, չգիտեն դրա մասին։ Ժամանակը շատ կարևոր է այս հիվանդության համար եւ ինչ լավ արեցինք, որ Կրիստինին վերեցինք հայ-ամերիկյան առողջության կենտրոն։ Հիմա կգա Քրիստինը, հիմա դուրս կգա։ Ոնց ես Քրիստին ջան, Շատ լավ եմ, շատ ուրախ եմ, երջանիկ։ Կարոտել էինք քեզ։ Ապրեք Կարևորը դուք հիմա քեզ երեխեք։ լավ ես զգում։ Հա, շատ։ Չան հանգստանաս բացարձակ, բժշկուհին ասեց, որ քո մոտ ամեն ինչ նորմալ է։ Շատ ուրախ Եվ եմ։ պետքա դու խոստանաս, որ տարին 1 անգամ գոնե կայցելես հայ-ամերիկյան առողջության կենտրոն, կհետևես քո առողջությանը։ Այո, հաստատ է։ Հաս, մենք կանայք իրավունք չունենք հիվանդանալու։ Կինը տան տրամադրության ստեղծողն է, այնպես չէ։ Համաձայն եմ եւ գոնե այդ միտքը պետք է ստիպի յուրաքանչյուր կնոջ, որ հետևի իր առողջությանը։ Ես լավ միտք ունեմ։ Գնանք սրճարան։ Սրանից էլ լավ արի, Գնացինք։ գնացինք։